Այստեղ ինչպես տեսնում ես, ունենք էլիպսի ստանդարտ հավասարումը, որի կենտրոնը գտնվում է մեր կոորդինատային հարթության սկզբնակետում, եւ ունենք հենց այդ էլիպսը այստեղ գծագրված։ Եվ ինչպես տեսնում ես, այս մեր էլիպսի հորիզոնական շարավիղը ան է, որը գրված է կարմիրով, տես գծագրի վրա էլ է կարմիրով նշված այդ շարավիղը։ Իսկ B-ն ուղայաց շարավիղն է, որը նշված է կապույտով։ Լավ, հիմա այս տեսանյութում մենք խոսելու ենք էլիպսի շատ կարևոր հատկություններից մեկի մասին։ Տես, էլիպսի ամենամեծ տրամագծի վրա գոյություն ունեն երկու կետեր։ Տես, օրինակ այս դեպքում մեր ամենամեծ տրամագիծը այս մեր x-երի առանցքն է։ Սրա վրա գոյություն ունեն երկու կետեր, որոնց մենք անվանում ենք էլիպսի կիզակետեր կամ ֆոկուսներ։ Եվ այդ ֆոկուսները հավասարապես են հեռացված մեր էլիպսի կենտրոնից, եւ դրանք իհարկե գտնվում են էլիպսի այս մեծ տրամագծի վրա, այսինքն այս մեր x-երի առանցքի վրա այս դեպքում։ Սպասիր, ես դրանց նշեմ այստեղ։ Օրինակ, արի ենթադրենք, սա F1-ն է, F1-ը, իսկ սա F2-ը, սա F2-ը։ Դրանք հավասարապես են հեռացված այս մեր էլիպսի կենտրոնից, այստեղից։ Եվ դե սրա կարևոր հատկությունը այն է, որ եթե մենք վերցնենք ինչ-որ պատահական կետ էլիպսի վրա, որը գտնվում է էլիպսի վրա, օրինակ այս կետը, եւ այս կետից մինչև F1 հեռավորությունը նշանակենք D1-ով, այս հեռավորությունը նշանակենք D1-ով, D1, իսկ այս կետից մինչև F2 հեռավորությունը նշանակենք D2-ով, այս այլ նշանակենք D2-ով, ապա D1, D1 գումարած D2-ը հավասար է 2A։ Այսինքն երկու անգամ այս մեր հորիզոնական շարավղի երկարությունը։ Եվ սա ճիշտ է էլիպսի վրա գտնվող բոլոր կետերի համար։ Արի մեկ այլ կետի նայենք։ Օրինակ, ենթադրենք ունենք այս կետը, այս կետը, որը նշում եմ կապույտով, եւ այս կետից մինչեւ F1 հեռավորությունը նշանակենք D3-ով, այսա նշանակենք D3-ով, D3, իսկ այս կետից մինչեւ F2 հեռավորությունը նշանակենք D4-ով, սա էլ D4-ով, ահա։ Եվ դες հիմա D3, D3 գումարած D4-ը հավասար է 2A։ Կրկին 2A, 2 անգամ այս մեր հորիզոնական շարավղի երկարությունը։ Մեր ան այս այս կարմիրով գծվածը, կամ այս այլ է մեր ան, տես, այսքանն էլ է մեր ան։ Բայց սպասիր, ես սա ջնջեմ, որպեսզի քեզ ավելի չշփոթեցնեմ։ Հիմա արի այստեղ մի կետ վերցնենք, այս մանուշակագույն կետը, այս մեր հորիզոնական տրամագծի ծայրակետը, եւ փորձենք այս կետով ցույց տալ այս ամենը, թե ինչպես այս գումարը հավասար 2A-ի։ Դե այս կետի հեռավորությունը F1-ից արի նշանակենք H1-ով, այսքանը արի նշանակենք H1-ով, իսկ այս մանուշակագույն կետի հեռավորությունը F2-ից, այսքանը նշանակենք H2-ով, H2։ Հիմա մենք ասում ենք, որ H1 գումարած H2-ը հավասար է 2A, չէ՞, պետք է այսա ապացուցենք։ Դե այս մեր H2-ի երկարությունը նույնն է, ինչ որ այս մեր F1 կետի եւ այս մեր հորիզոնական տրամագծի ձախ ծայրակետի հեռավորությունը, չէ՞։ Դեց ես ասում եմ, որ այսքանը արիսա նշանակենք J-ով, J-ի երկարությունը նույնն է, ինչ որ H2-ի երկարությունը։ Ուրեմն կարող ենք այստեղ ասել, որ J գումարած H1, դա այս երկարը մեր H1-ն էր, չէ՞։ J գումարած H1-ը հավասար է 2A, 2A։ Եվ ինչպես տեսնում ես, J գումարած H1-ը գծագրից երևում է, որ դա մեր այս հորիզոնական տրամագծի երկարությունն է, չէ՞։ Այսինքն այս կարմիր հատվածը, այսքանը գումարած այսքանը։ Եվ ինչպես տեսնում ես, մենք A-ին գումարում ենք A, չէ՞։ Այսքանն էլ է A, մեր հորիզոնական շարավիղը A է, եւ այսա էլ է A։ Դե A գումարած A-ն հավասար է 2A։ Ուրեմն այս մեր գրվածը ճիշտ է։ J գումարած H1-ը հավասար է 2A։ Հուսամ այս ամենը քեզ շփոթեցրեց, եւ հիմա արի հասկանանք, թե որտեղ են գտնվում մեր այդ կիզակետերը։ Արի այստեղ մեկ այլ էլիպս գծենք։ Սպասիր, սա մեր կոորդինատային հարթությունն է, այսպես, սա մեր y-ների առանցքն է x-երինը, եւ տես, այս է մեր էլիպսն է։ Արի կրտին դեղինով գծենք այսպիսի մի փռված էլիպս, այսպես։ Ահա։ Հիմա տես, մենք ուզում ենք գտնել, թե որտեղ են գտնվում F1-ը եւ F2-ը, չէ՞։ Արի ենթադրենք, դրանք գտնվում են այստեղ, F1 եւ F2, F2,
Եվ մենք պետք է գտնենք այս F1-ի եւ F2-ի հեռավորությունը, այս մեր 0-0 կետից, այսինքն այս էլիպսի կենտրոնից։ Այստեղ մեր կենտրոնը կոորդինատների սկզբնակետն է։ Դե լավ, բարի վերցնենք այս կետը, այս ներքևի ուղայած տրամագծի ծայրակետը, եւ տեսարի այս կետի հեռավորությունը F1-ից նշանակենք D1-ով, այսա նշանակենք D1-ով, իսկ այս կետի հեռավորությունը F2-ից նշանակենք D2-ով։ Այսա D2-ով։ Դե լավ, տես մենք ունենք, չէ՞, որ D1 գումարած D2-ը, D1 գումարած D2-ը հավասար է 2A։ Սա մեր էլիպսի այդ հատկությունն էր, որը հենց նոր սովորեցինք։ Եվ տես մենք գիտենք, չէ՞, որ F1-ը եւ F2-ը հավասարապես են հեռացված այս մեր էլիպսի կենտրոնից։ Այսինքն տես այս քանը, այս երկարությունը, նույնն է ինչ որ այս քանը, այս երկուսը իրար հավասար են։ Դե դες մենք նաև գիտենք, որ այս էլիպսը սիմետրիկ է կամ համաչափ է այս մեր կոորդինատային հարթության y-ների առանցքի նկատմամբ, այսինքն այս ուղղահայաց առանցքի նկատմամբ։ Հետևաբար դες այս անկյունը հավասար է այս անկյանը, այս երկու անկյունները իրար են հավասար, դրանք 90 աստիճան են, այս անկյունը սրան է հավասար եւ մեր D1-ն էլ D2-ին է հավասար։ Այստեղ այլ տարբերակ չկա, որովհետեւ այստեղ ամեն ինչ համաչափ է այս y-ների առանցքի նկատմամբ։ Դե լավ, եթե D1-ը D2-ին է հավասար եւ դրանց գումարը հավասար է 2A, ուրեմն դες կարող են գրել, որ D1-ը հավասար է D2-ին, հավասար է D, եւ 2D-ն էլ հավասար է 2A, հետեւաբար D-ն հավասար է A։ Այսինքն, դե կարող ենք այս ամենը ջնջել, որովհետեւ սրա կարիքն էլ չկար։ Այստեղ կարող ենք միանգամից ասել, որ մեր D1-ը եւ D2-ը հավասար են A-ի։ Արի այստեղ գրենք, որ սա հավասար է A եւ սա էլ հավասար է A, որտեղ մեր A-ն այս մեր հորիզոնական շարավիղն է։ Լավ, մենք գտանք արդեն, որ այս երկու կողմերը հավասար են A, մենք նաեւ գիտենք, որ այս քանը մեր B-ն է։ Այսա մեր ուղղահայաց շարավիղն է, սա մեր B-ն է։ Եվ դες մենք արդեն ունենք մեր A-ն եւ B-ն, եւ մեր էլիպսի ստանդարտ տեսքը այսա է, էլիպսի հավասարման ստանդարտ տեսքը այսա է։ Իս քառակուսի բաժանած A քառակուսի գումարած Y քառակուսի բաժանած B քառակուսի հավասար է 1։ Այսա։ Եվ դες մեզ միայն մնում է գտնել այս մեր F1-ի հեռավորությունը կոորդինատների սկզբնակետից, այսինքն այդ մեր էլիպսի կենտրոնից։ Եվ իրականում դա հավասար է հենց մեր F2-ի հեռավորությանը այս մեր կոորդինատների սկզբնակետից։ Դե արի տեսնենք, դա էլ սպասիր բաց կապույտով գրեմ։ Այստեղ մենք մնում ենք միայն օգտագործել մեր Պյութագորասի թեորեմը։ Սա ուղղանկյուն երանկյուն է, չէ՞, որտեղ ներշնաձիգը այս մեր A-ն է կամ D1-ը, եւ edge-երից մեկը B-ն է, իսկ մեր անհայտ edge-ը այս մեր F-ն է, արի սա նշանակենք F-ով, որը F1-ի հեռավորությունն է մեր էլիպսի կենտրոնից։ Դա այս F-ը գտնելու համար մենք գիտենք, չէ՞, որ F-ի քառակուսի գումարած B-ի քառակուսին, հավասար է A-ի քառակուսի, այսինքն մեր ներքնաձիգի քառակուսի։ Ուրեմն մեր F-ի քառակուսին, հավասար է A քառակուսի հանած B քառակուսի, որտեղ մեր A-ն հորիզոնական շարավղի երկարությունն է, իսկ B-ն ուղղահայաց շարավղի երկարությունը։ Եվ այսպիսով մեր F-ը հավասար է, արմատ A քառակուսի հանած B քառակուսի, Ահա։ Հիմա արի այստեղ այս վերևի մասը ջնջենք եւ մի օրինակ գրենք։ Այս գծագիրը էլ մեզ պետք չէ, այսպես ջնջենք։ Արի ենթադրենք, մենք ունենք այս էլիպսը x հանած 1-ի քառակուսի բաժանած 9-ը գումարած y գումարած 2-ի քառակուսի բաժանած 4 հավասար է 1։ Հիմա այստեղ արի ենթադրենք, մենք ուզում ենք գտնել այս մեր նոր էլիպսի ճիզակետերի կոորդինատները, այդ մեր ֆոկուսների կոորդինատները։ Արի այստեղ նախ եւ առաջ փորձենք գծել այս մեր էլիպսի գրաֆիկը, այսպես, սա մեր կոորդինատային առանցներն են, եւ դες մեր էլիպսի կենտրոնի կոորդինատներն են 1-ը եւ -2-ը, չէ՞։ Արի այստեղ գրենք 1 եւ -2։ Եթե դու չես հասկանում սա որտեղ է, կարող ես նայել մեր նախորդ տեսանյութերից որևէ մեկը։ Ես այնտեղ լուծում եմ այսպիսի օրինակներ։ Եվ դες 1 -2 կետը այստեղ է, չէ՞, մեր x-ը 1 է, իսկ y-ը -2, 1, 2, այսինքն մեր այդ
կենտրոնը այս կետն է։ Լավ, մենք նաև գիտենք, որ մեր այս 9-ը հորիզոնական շարավիղի երկարության քառակուսին է, չէ՞։ Այսինքն մեր հորիզոնական շարավիղը հավասար է 3։ Ուրեմն այս կետից պետք է 3 միավոր դեպի աշկնանք եւ 3 միավոր դեպի ձախ։ Այդ այստեղ գրենք 1, 2, 3 եւ 1, 2, 3։ Լավ, մենք նաև տեսնում ենք, չէ՞, որ մեր ուղայած շարավիղը 2-ս է, որովհետեւ այստեղ y-ը գումարած 2-ի քառակուսին բաժանում ենք 4-ի։ Այս 4-ը 2-ի քառակուսին է։ Ուրեմն այստեղ պետք է 2 միավոր դեպի վեր գնանք եւ 2 միավոր էլ դեպի ներքև։ Այսպես։ Եվ մեր էլիպսի գրաֆիկը կունենա հետեւյալ տեսքը։ Ահա, մոտավորապես այսպես։ Հիմա տես, այս մեր կենտրոնի կոորդինատներն են 1 - 2-ը, չէ՞։ Արի այստեղ այսպես սլաքով ցույց տանք, որ սա 1 - 2 կետն է։ Եվ մենք ուզում ենք գտնել այս մեր էլիպսի կիզակետերի կոորդինատները։ Արի դա այս ներքևում ստացած բանաձևի օգնությամբ փորձենք գտնել դրանք։ Մեր F-ը, այսինքն մեր այդ կիզակետերի հեռավորությունը այս մեր էլիպսի կենտրոնից հավասար է քառակուսի արմատ A քառակուսի, որտեղ մեր A քառակուսին հավասար է 9-ը, հանած B քառակուսի, եւ այստեղ մեր B-ն 2-ս է, ուրեմն 2-ի քառակուսին էլ 4-ս է։ Այսպես 9 հանած 4։ Եվ սա էլ հավասար է արմատ 5, չէ՞։ Արմատ 5։ Եթե ես ուրեմն, եթե մեր F1-ը սա լինի, այսքանը կլինի արմատ 5, այս երկարությունը հավասար կլինի արմատ 5-ի, եւ եթե մեր F2-ն էլ սա լինի, այսքան հեռավորությունն էլ հավասար կլինի արմատ 5-ի։ Դե, որովհետեւ գտնենք այս F1-ի եւ F2-ի կոորդինատները, մենք պետք է այս մեր կենտրոնի X կոորդինատին գումարենք արմատ 5։ Հիմա դες F1-ի կոորդինատներն են։ Այստեղ 1 գումարած արմատ 5 մինուս 2-ը, իսկ եվ 2-ի կոորդինատներն են 1 հանած արմատ 5 մինուս 2-ը։ Դե որովհետև մենք արմատ 5-ով գնում ենք դեպի ձախ այստեղ, որպեսզի հասնենք եվ 2-ին։ Հուսամ այս տեսանյութի ընթացքում դու հասկացար, թե որոնք են էլիպսի կիզակետերը, որովհետև դրանք ներկայացնում են մեր էլիպսի ամենակարևոր հատկություններից մեկը, եւ իրականում դրանք կոնական հատույցների ամենահետաքրքիր մասերից են։ Այսքանը։